Starayի մասին որպես առողջանա։ Իր որդու տեղը դրեց։ Միայն այս դեպքում այսպես կմոդենանք։ Այո։ Կամ քո զավակի տեղը կդնես, ֆրեմ մանուկ կամ երդասար, թե չնա ինչու պետք այդքան մտահոգվեր իր ծառայով։ Այո։ Այսօր մենք ինչ ենք տեսնում այդ գործատեղիներում։ Այդ գործատեղիներում աշխատողները այնպիսի շահագործված վիճակ ունեն, ես ինքս ամ աշկերով ականատես եղել եմ, որ շատ անգամ մտածում ես այդ ղեկավարը խիղճ ունի թե չունի։ Դա չի հասկանում, որ դիմացինը մարդ է, չէ՞։ Հարաբերը մարդու տեղ դրեց, զավակի տեղ դրեց, ծառային, ստրուկին։ Այսօր մենք ստրուկական տիրապետության ժամանակներում չենք ապրում։ 2000 տարի լուսին են գնում մարդիկ, ուզում են լուսինում ապրեն։ Այդպիսի վիճակի մեջ ենք, եւ հանկարծ նկատում ես, որ քո հայրենակիցդ կամ մյուսները շահագործում են նույն մարդուն։ Փոխանակ դիմացինին ամեն ձևով օգնեն, իբրև մարդ։ Ծառա չեմ ասում, նա աշխատում է, իր վաստակն է բերում։ Նրանց օգուտ ունի, օգուտ ունելով հանդերձ, նրան մարդտեղ չի դնում։ Ես ուզում եմ համատական ինչու բերեցի ես տեղ բերեցի, որ բոլորը հասկանան, որ վերջի վերջո մարդու բարի գործն է մնում։ Շատ անգամներ լսել եմ ուրիշ տեղեր, օրինակ, այդ երբ որ դուրս են եկել աշխատանքից, գովել են տիրոջը և իրանով են երդվել։ Եղել են, այդպիսին էլ կան, ես երկուսն էլ ասեմ, բայց հագարակն էլ կար։ Ավելի շատ։ Եվ ավելի շատ, դժբախտաբար։ Եվ ես այստեղ ավելի գնահատում եմ հարաբերի այս ոչ միայն իր ունեցած հավատքը, այլ իր մարդկային հատկությունները։ Խիղճ ուներ մարդը, որ Աստծո կողմից է տրված, հեթանոս էր, չգիտեմ, հռոմեացի էր, ինչ է կարևոր, չնա մարդ էր, եւ Աստված մարդուն երբ որ ստեղծեց Աթամին, նրա մեջ դրեց այդ կարևոր խիղճը եւ կամքը, որպեսզի նա մարդ մնա։ Գիտեք, ինչպես որ ասացիք, այսօր երկու նյութի մասին խոսեմ նախ։ Ճիշտ է, ստեղկատ իրական հասարակարգի մեջ չենք, բայց շատ գործատերը ստրուկների են իբրև դիտում իրենց աշխատողներին, բարի մասով ստրուկների, մեկ, իսկ երկրորդ այսօր էլ ստերկությունը շատ տարածված է, մանավանդ աղջիկների այս պարագան, որ մանավանդ մեր իրականության մեջ, հենց Հայաստանից շատերին ստրկացնում են տարբեր արաբական երկրներում, ու այս մասին գրեթե բացարձակ չենք խոսում, որ շատ ցավալի ու սխալ է։ Իսկ մյուս բանը, որ կուզեի խոսեի, սա հետևյալն է, որ նույն այս հայրուրապետը, երբ որ մենք իրեն դիտում ենք, լինելով բարոյական բարձր չափանիշներ, այսինքն տեսեք, ծառայի մասին հոգում է, սինագոգը կամ ժողովատեղին հրյաների, որ իրենը չինթանապես կառուցում է, ու խիղճ ունի, խոնարհություն ունի գնաց Քրիստոսի առջև, խոնարհվեց ընդամենը մի ծառայի համար, ամենակարևոր բանը բացակայում էր իրեն, Քրիստոսին Տեր անվանելը։ Եվ երբ որ սա էլ լրացրեց, այս սա է, որ մենք կոչում ենք ճշմարիտ համար, Քրիստոսի հանդեպ ունեցած հավատը, արդեն իրապես հետագան ինչ պիտի լինի Քրիստոսի բառերով, եւ ասում եմ ձեզ, արևմուտքից եւ արևելքից շատերը պիտի գան եւ պիտի Աբրահամի, Իսահակի ու Հակոբի հետ նստեն այդ սեղանին։ Այսինքն վերջի բանը, որտեղ շատ հաճախ մենք միգուցե ունենանք բարի սիրտ, ունենանք օգնելու կարողություն, բայց Քրիստոսին չճանաչենք։ Եւ եթե չենք ճանաչում, ուրեմն կորցել ենք ամենակարևորը մեր կյանքում։ Եթե ճանաչենք, սկսենք Քրիստոսին ճանաչել Աստվածաշնչով, եկեղեցի գնալով, այս հաղորդումներով, ինչ որ չափով եթե կարող են օգտակար լինել ձեզ, այդ դեպքում արդեն միգուցե այս բառերը մեզ էլ վերագրեն, երբ որ պիտի ասի շատերը, եւ այդ շատերի մեջ Աստվածը մենք էլ լինենք, պիտի գան եւ պիտի սեղանի խրախ ջանքի մեջ նստեն նահապետների հետ, իսկ շատ շատերն էլ, որոնք որ կարծես իրենց տեղը գտել էին, պիտի ուղարկվեն արտաքին խավարը, որը որ արտաքին է, եւ այդ ակրկե որտեղ երկու բառերը կարևոր են, պիտի լինի լաց եւ ատամների կրճտոց։ Եվ սա, երբ որ անդրադառնում ես, որ հավիտենական լաց ու հավիտենական ատամների կրճտոց է, չափից ավելի զարուեցուցնող է, ուրեմն այսօր է պահը գործելու, այսօր է պահը այդ մեր բարի սրտին ու խղճին ավելացնելու Քրիստոսի ճանաչումը եւ ի վերջո հասնելու։ Հայ, որտեղ է իմանանք մարդը Քրիստոսին ճանաչումը։ Ասում եմ, ես հավատք ունեմ, չէ՞, ես Քրիստոսին ճանաչում եմ, բայց խոսքով չի, չէ՞, Քրիստոսին ինչ է նշանակում ճանաչել։ Քիչ առաջ էլ ես ասացի, հավատալ նշանակում է գործով, սիրել նշանակում է գործով։ Երբ որ ասենք, ես միշտ ասել եմ, էլի կրկնում եմ, երբ որ ասում ենք, մենք սիրում ենք մեր ծնողին, կամ մեկը եթե ասում է, ես Աստծուն սիրում եմ, ես Քրիստոսին ճանաչում եմ, ես Քրիստոս ունեմ իր մեջ, իմ մեջ, ես մի հատ իր ընտանիքի շրջապատի, իր գործունեությանն եմ նայում։ Քրիստոս ունենալ մեր մեջ կնշանակի սիրել ծնողին, որը առարկայական աշխիքը երկրի վրա է, մենք տեսնում ենք, ամեն օր մեր մեջն են։ Սիրել Քրիստոսին ունենալ մեր մեջ նշանակում է հիվանդին այցելել, սկավորին մխիթ արել, ծաղկեպսակ ենք ուղարկում, մենք չկանք։ Գիտես, ծաղկեպսակը առարկայականն է,
ծաղի գողարկեցիր, անունել վրեն գրեցիր Պողոսից Պետրոսից, բայց քո ներկայությունը ավելի եւ մխիթարական է, քան գողարկած ծաղկե պսակը։ Դամար բառ ունենք սկակից, կից։ Եվ նա մխիթարվում է քո ներկայությունը, այսինքն դու այդ ուզում ես ասես, որ ես եկել եմ քո տխուր առիթով կամ ուրախ առիթով, երբեմն ուրախ առիթով էլ, ինչպես ասում են, մերժում ենք, չենք գնում։ Կամ գնում ենք, բայց նախանձով։ Նախանձով։ Պես էս ինչ հակավ, էս ինչքան հարուստ բան ունեցավ եւ այլ եւ այլ, չենք գնում ուրախանալու, այլ գնում ենք նույնիսկ ինչ որ ցավով մեր սրտի մեջ ցավ ապրելու։ Այսինքն հարյուրապետը Քրիստոսին Տեր կոչեց, որովհետեւ հավատաց, որ նա կարող է բուժել։ Մենք Քրիստոսին Տեր ենք կոչում, չենք հավատում, որ կարող է նա մեզ օգնի։ Չէ, հավատենք։ Այսօր Թոմաս Առաքյալները շրջում են մեր ժողովրդի մեջ, դժբախտաբար։ Որին հարցնում ես, չի ասում Փառք Աստծո, լավ եմ, կամ Փառք Աստծո, գոհ եմ ես եղած վիճակից։ Բոլորը դժգոհում են։ Գիտեք, բացի գոհ լինելուց դու գեղեցիկ բառ ասեցիք Քրիստոսին կյանքի նմանվելու այս մոտեցումը տեսա, Պողոս Առաքյալը պիտի ասի, այլևս ես չեմ ապրում, այլ Քրիստոս է ապրում իմ մեջ։ Այսինքն, երբ որ ես ուզում եմ Տերով Սեփին դիտել, ուզում եմ Տերով Սեփի մեջից Քրիստոսին տեսնել, դրանից ավելի մեծ բան չկա։ Դրա համար, երբ որ մենք հայերեն գեղեցիկ մեր հայկական քրիստոնյա բառը, տաթևացու բացատրության պիտի լինի Քրիստոսինա, Քրիստոս նրա մեջ, ոչ թե Քրիստոսին հետևորդ։ Շատ շատերը կարող էին հետևել եւ շատ շատերը ճանապարհի կեսից գնալ, շատերը հետևեցին Քրիստոսին, քանիսը եղան իսկապես քրիստոնյա, հազարներով հետևում էին իրեն, այդ նույն հազարներով վերջում ասեցին խաչը հանի։ Քրիստոսին հետևորդը չէ, Քրիստոսին մեր մեջ ունենալն է։ Եվ երբ որ դիմացինին նայում ես ու տեսնում ես Քրիստոսի այդ բարոյական կերպարը, որ արդեն սկսել է որդեգրել ու նույն հենց ավետարանական խոսքերով մշակել, իրեն մաքրել, զտել, եւ իր, ինչպես որ ասացի, գործերից Քրիստոսի ասած պտուղներից, այս դեպքով արդեն սկսում ես տեսնել, որ Քրիստոսին այս մարդը սկսեց ճանաչել, Պողոս Առաքյալի բարերով սկսեց ճանաչել եւ սկսեց հետո ի վերջո քարոզել նաեւ Քրիստոսին, ոչ միայն բարերով, այլ նաեւ իր կյանքով։ Մենք 3 տարի արդեն Քրիստոսի գործունեությունը տեսանք, հիվանդներին կույրերի աչքերը բացեց, բոլորներին բուժեց, նույնիսկ մեռածներին հարություն տվեց, այսինքն ինքը իր ասած իբրև Աստծո որդի գործով ապացուցեց, չէ՞, քիչ առաջ էլ ասեց, չէ՞, որ ասեց գնա քո ծառան բուժված է, եւ իր աչքով տեսավ հարյուրապետը, որ ծառան ողջ առողջ իրեն դիմավորեց։ Այսինքն մենք եթե կյանքի ընթացքում ուզում ենք ինչ-որ ձևով Քրիստոսին ունենալ մեր մեջ, կյանքով պետք է ապրենք, կյանք պետք է ունենանք, իսկ կյանք նշանակում է դիմացին օգնել, սիրել ամբողջ սրտով, հոգով, նախաստուն, հետո էլ որ տեսնում ես առաջին հերթին։ Դրա համար շատ կարևոր է այստեղ Աստծուն ճանաչել, կնշանակի աստվածային գործեր կատարել, որովհետև խավարը, խավարի մեջ այնքան չար գործեր են կատարվում, որ մարդը լույսը չի սիրում, խավարով մարդը լույս չի սիրի։ Նովան ու ավետարանի մեջ է դա, եւ հետաքրքիրն ի՞նչ է, որ երբ որ հարյուրապետին ուղակի վերադառնանք, երկու բառ, որ հարյուրապետը դեռ տուն չհասած, ծառան արդեն բժշկված էր, եւ հարցեց որ ժամին եղա։ Այո, այդ կարևոր է։ Այսինքն խոսքը անմիջապես ի կատարածվեց առանց նույնիսկ հարյուրապետի փոխանցելու։ Շատ հաճախ մենք աշնորտներ ենք, շատ հաճախ մենք վերցնում ենք Աստծո խոսք, ասենք Աստվածաշունչ Մատյանից եւ փոխանցում ենք ժողովրդին, բայց այս պարագայում Աստված միանգամից գործեց, եւ սա նույնպես հնարավոր է եւ եղել է եւ դեպքը կա, եւ այստեղ հարյուրապետի մոտեցումն է։ Վստահաբար այս հարյուրապետը դու ավանդության մեջ պիտի նշվի, որ դարձավ մեծագույն Քրիստոսի քարոզիչներից մեկը, ասենք, վստահաբար։ Եվ մեկ ուրիշ բան, որ այստեղ, երբ որ Քրիստոս երկու իրականությունը մեզ ցույց տալիս՝ խրախճանք եւ նաեւ տանջանք, սրանք շատ իրական են։ Մենք այսօր, գիտեք, չենք ուզում հավատանք, խրախճանքին հեշտ հավատում ենք, բայց տանջանքին չենք ուզում հավատանք, չենք ուզում հավատանք, որ Աստված կարող է տանջել, բայց Աստված չի տանջում, մենք ինքներս ենք մեզ տանջում, ուղղակի Աստված ցույց է տալիս, թե մենք ինչ արեցինք, ըստ այդմ արդարորեն ասում է, սա ես վաստակել։ Եվ հետավյալն է, որ գիտեք, ուշադիր լինենք, ուր ենք մենք գնում։ Գիտեք, այս առակի վերջը հենց սա է, մեզ դաս տալը, մենք հարյուրապետի նման ենք արդյոք, թե մյուսների, ու շատ հաճախ դրա համար, երբ որ ասում է սեղանի շրջող, սեղանի, ուզում եմ իր բարերով ասեմ, իսկ արքայության որդիները պիտի ելնեն արտաքին խավար, արքայության որդիները, շատ հաճախ, եւ սա այդպես էլ կա,
Երբ որ մարդիկ իրենց կարծում են, որ իրենք բարոյական լավ էակներ են, որ իրենք լուրջ քրիստոնյաներ են, լավ գործեր են անում, իրենք արդեն այսպես կոչված արքայության որդի են, թուլանում են, արդեն փրկված են, արդեն ապաշխարած են, որ այս բարերը իրական ուղափառ բարեր չեն, ապաշխարած փրկված, այդ միտքով, որ վերջացրեցի արդեն, Պողոս Առաքյալը մինչև վերջ պիտի ասեր գնամ, գնում եմ մինչև վերջ, ու թուլանում են, երբ որ թուլանում են, թող զգուշ լինեն, որովհետև կարող են դուրս գալ արքայության որդի կոչվածները, իսկ նրանք, ովքեր որ մաքսավոր, մեղավոր ու անառակ էին, տեղերը գրավել։ Այսինքն քո ասած այն է, որ եթե մենք մեր ճշմարիտ հավատքի մեջ ենք, երբեք մենք մեզի երբեք չգնահատենք կամ բարձր չդասենք, որ մենք ամեն ինչի հասանք։ Ոչ, միշտ էլ թերի ես։ Կատարյալության ճանապարհին ենք բոլորս, բայց կատարյալ չենք և կատարյալը չենք էլ լինելու, քանի որ միայն կատարյալը Աստված է։ Դրա համար Պողոս Առաքյալ ներողություն ձեզ ընդհատեց, ասում է՝ «Պահիր հավատքը Տիմոթեոսին»։ Պահեք, եթե ձեռք եք բերել, եթե սկսել եք Քրիստոսին ճանաչել, պահեք ատամներով, պինդ պահեք։ Հետո Հայկ մի բան էլ ասեմ մեր ժողովրդին, որ այո, բոլոր հավատները ընդունելի են, բայց 2000 տարվա հնություն ունեցող մեր եկեղեցու հավատքը, ճշմարիտ հավատքը, փորձենք պահել։ Եթե մեր նախնիները 2000 տարի շարունակ կարողացել են այդ հավատքը ամեն նույնիսկ նահատակության գնով այդ հավատքը պահել, պահպանել, հասնել մինչև այս մեր օրվան, ծամել դրել են մեր բերան, ինչպես ասում է ժողովուրդը, մենք փորձենք դա էլ շարունակել պահել։ Շատ հեշտ է փոխել հավատքը։ Ինչ կա, այսօր ես աղանդավոր եմ, վաղ կարող գնամ փողոքական, մեն վաղ սուրը գնամ, բայց դրանով դու քո ասենք հորդ ու մորը, տատիդ, պապիդ, ասենք այդ հավատքը պահած չես լինի, կկործնես։ Ես մի քիչ ավելի խիստ կարող եմ ասեմ, բայց դրանով դու հավատքդ պահած չես լինի, որովհետև մեր հայրերի ամենաառաջի նպատակը ոչ թե այն էր, որ մեր հայրերն են պահել, իմ պապն ու տատը պահել են, ես էլ պահեմ, որ իրանց չէ, այսպես չգիտեք, չդավաճանեմ, ոչ, որովհետև այս հավատքի մեջ ճշմարտությունն է։ Եվ ինչքան խորանում ես այս հավատքի մեջ, այնքան զգում ես, որ ճշմարտությունը իրենց համար սա միակ ճշմարտությունն է, միակ ճշմարտությունն է, եւ իրենք հրաշալի ձևով փաստում են, թե ինչու այսօր այս կոսմոպոլիտ աշխարհում կարծես բոլորի հավատքն էլ ընդունելի է, բայց այստեղ մեկ հատ շատ մեծ բայց կա, ճանաչենք մեր հայրերի մտքին ու տեսնենք, թե ինչի են իրանք պահում սա, եւ հետո միգուցե իրենք մեզ կարող են եւ համուզեն մեր մեծերը, որ սա միակ ճշմարտությունն է մեր համար։ Դա գիտես ինչի նման է, երբ որ մենք բոլոր մայրերին ասում ենք ուրախ ենք բոլոր մայրերի համար, բոլոր մայրերը լավ են, բոլոր մայրերը մեզ համար կարևոր չունեն, որտեղ նույն ստեղծագործությունն են կատարում, երեխա են ծնում, բայց իմ մայրս ամենալավն է, չէ՞։ Ինչպես ասենք, բոլոր եկեղեցիները Աստված իրենց հետ, իրենց տեղ ունեն, բայց մեր մայր եկեղեցին, Հայաստանից առաքելական եկեղեցին մերն է և ամենալավն է, այսպես մոտենանք, ոչ ինչպես մեր մայրը մեզ համար լավագույնն է, նույնպես մեր եկեղեցին։ Դրեջ, մեկ բացառությամբ, ձեր մայրը միգուցե ձեր համար լավն է, որտեվ ձեր աչքերը տարբեր են դիտում, որ իբրև զավակի են դիտում, բայց երբ որ միգուցե մյուսի համար լավը չլինի, բայց մեր եկեղեցին ուրիշի աչքերով անգամ երբ որ պիտի փորձենք նայել, պիտի տեսնենք, որ իրապես լավն է, եւ դրա համար ես իբրև հայ անհատ առաջինը նայում եմ ընդհանական եկեղեցու աչքերով, հետո նոր հայ աչքերով։ Մոդացեք, մոդացեք մեր մայր եկեղեցուն եւ մի հեռացեք, ձեր հավատքը դեզի կպահի։ Եվ դիմեցեք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին, ինչպես հերբից հեռու ասաց, գնա ծառատ առողջացել, եթե հիվանդներ ունեք, որոնք իսկապես դժվար վիճակի մեջ են, ձեր աղոթքի միջոցով խնդրեցեք Աստծուն, եւ նա իրապես նրան բուժում կտա, այդ հավատքով մոտեցեք։ Աղոթքով վերջացնենք, հանուն Հոր եւ Որդվո եւ Օգնի Սրբո, ամեն։ Աստված իմ, որ բացում ես ձեռքդ եւ լսում բոլոր արարածներին քո ողորմությամբ, քեզ եմ վստահում անձնիմ, դու հոգա և պատրաստիր, հոգուս և մամնիս կարիքները, այսուհետև մինչև հավիտյան, և բողոր միր քո արարածներին և ինձ բազմամեղիս, ամեն։